Պաշտպանության նախարար Դավիթ Տոնոյանը բացառում է, որ որոշ ուժերի կամ գործիչների կողմից Հայաստանի նկատմամբ հնարավոր են դավաճանական գործողություններ, ինչի մասին երեկ կառավարությունում հրավիրած խորհրդակցության ժամանակ հայտարարել էր վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Այսօր Վանաձորում ազատության հարցինի պատասխան նախարարն ասաց, թույլ չի տա որևէ նման գործողություն։ Ես որպես պաշտպանության նախարար թույլ չեմ տա, որ այդպիսի բաներ լինեն։ Հարավոր չի տես բանը։ Իսկ ամեն դեպքում երեկվա խորհրդակցություններին դուք քննարկեցիք այդ հարցը։ Իհարկե քննարկվել են, կամ ինչը քննարկվել է եւ իրավիճակն է գնահատվել եւ ես կարծում եմ, որ ամեն ինչ կարգավորվել է։ Պարզ են այդ ուժերը, որոնց մասին որոնց մասին։ Չեմ կարող ես ասել, դա քաղաքական, դա վարչապետի քաղաքական գնահատականն է։ Լավ։ Հա, ամեն դեպքում կիսում եք գնահատականը։ Որը, ի՞նչն եմ կիսում։ Իսկ գնահատականներ կիսում եք։ Որ կան ուժեր, որոնք որ դավադրության մեջ են, դա երևի տեղեկատվական գործողություններ, այնպեսի դավաճանական գործողություններ հնարավոր չեն այսօրվա Հայաստանում, հնարավոր չէ դավաճանական գործողություններ, եւ բոլոր գործողությունները կչեզոքացվեն հենց իր սկզբնաղբյուրում։ Երեկ Նիկոլ Փաշինյանն ասել էր, որ կան այնպիսի ուժեր եւ գործիչներ, ովքեր նախապատրաստում են դավաճանական գործողություններ։ Երկրի ղեկավարն ասել էր, որ վերլուծելով իրավիճակը, դրատակ տեսնում է ընդհուպ դավադիր պատերազմ հրահարելու, անգամ որոշ տարածքներ հանձնելու եւ տեղի ունեցածի պատասխանատվությունը Հայաստանի կառավարության վրա դնելու հեռահար նպատակ։ Պատերազմի հնարավորությունների սերման իրավիճակը ռազմական գործողությունները հնարավոր է, որ իրականացնեն տարբեր պատճառներով։ Հնարավոր է։ Պաշտպանության նախարարն այսօր Վանաձորում մասնակցում էր բնակարանամուտի արարողության, շահագործման հանձնվեց նախարարության միջոցներով վերակառուցված 4 հարկանի բնակելի շենքը, որ կիսաքանդ վիճակում էր խորհրդային տարիներից ի վեր։ Վանաձորի զորամասերից մեկի 48 սպաները կապրեն բարեկարգ պայմաններում։ Շենքի վերակառուցման վրա նախարարությունը ծախսել է 320 միլիոն դրամ։ Պարոն նախարար, կապիտան Պովսյանը բնակարան ստանալու կապությամբ ներկայացել է։ Շնորհակալություն։ Պաշտպանության նախարար Դավիթ Տոնոյանն ասաց, ծրագիրը շարունակական է լինելու։ Ծրանով մենք գրեթե ամբողջությամբ լուծում ենք Վանաձորում ծառայողական ֆոնդի կարիք ունեցող սպայական ազնագազմի խնդիրը։ Սակայն ուզում եմ հավաստիացնել, որ մեր այս հաջողությամբ կանգ առնելու մտադրություն չունենք, քանի որ զինծառայողների բնակեն ցաղային բարելավման եւ ընդհանրապես սոցիալական ապահովման խնդիրները գտնվում են Հայաստանի Հանրապետության ռազմաքաղաքական ղեկավարության ուշադրության կենտրոնում։ Նախարարը շեշտեց, որ հուլիսի 1-ից 10%-ով բարձրանալու է զինծառայողների աշխատավարձը։ Պահուստային ֆոնդից 5.7 միլիարդ դրամ է հատկացվել զինվորական կենսաթոշակառուների բնակարանային կարիքները հոգալու համար։ Նշեց, որ Երևանում հաշմանդամություն ունեցող զինծառայողներ եւ զոհված ու մահացած զինվորների 55 ընտանիքներ անհատույց սեփականության իրավունքով նորակառույց շենքում բնակարաններ կստանան առաջիկա օրերին։